Ռուսաստանցի պաշտոնյաները շարունակում են անդրադառնալ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի երեք արած հայտարարությանը, որը ավելի է սրել հայ-ռուսական հարաբերությունները։ Գրիգորյանը լրագրողների հետ զրույցում նշել էր, թե Ռուսաստանն է հանձնել Լեռնային Ղարաբաղն Ադրբեջանին։ Իսկ մինչև այդ պատերազմի թատերապեմ չէինք դարձել, երբ որ այլ էր օրինակերպը, հա, իրավիճակը, երբ որ ասենք ամբողջովին կախված ենք Ռուսաստանից, ինչ էր եղել մեզ հետ։ Պատերազմ չեք ունեցել, ունեցել ենք, չէ։ Պատերազմ ես հասկանում եմ այդ նարատիվի առաջմղման նպատակները, բայց եկեք արձանագրենք նաև փաստերը, արձանագրենք այն փաստը, որ մինչ այս գոյություն ունեցող իրավիճակի պատճառով ենք մենք հայտնվել պատերազմում և որոշակի չափով այդ մենք փորձել ենք այս փոփոխությունները կայունություն բերել, և մենք համոզված ենք, որ այս փոփոխությունները կայունություն է բերելու, և պետք չի մեր տարածաշրջանը նույնը չի մնացած տարածաշրջաններում, և կարծում եմ արդյունավետ օրինակներ չեն դրել։ Մեր ձեռից վերցրել է Լեռնային Ղարաբաղը, կամ հայերից վերցրել է Լեռնային Ղարաբաղը և վերադարձրել է Ադրբեջանին և հետ են գնացել։ Սա եղել իրականությունն է։ Ռուսաստանը վերցրել է, թե մենք տվել ենք։ Ռուսաստանը վերցրել է, ես դա պնդում եմ։ Ռուսաստանի պետդումայի ԱՊՀ գործերի, Եվրասիական ինտեգրման և հայրենակիցների հետ կապերի հանձնաժողովի նախագահի առաջին տեղակալ Կոնստանտին Զատուլինը հայտարարել է, թե Արմեն Գրիգորյանի հայտարարությունը բացահայտ սուտ է։ Զատուլինի խոսքերով, պարոն Գրիգորյանը ավելի մեծ ռուսատյաց է, քան իր գործատու Նիկոլ Փաշինյանը։ Մի շարք դեպքերում նա իր շեֆի մտքում ինչ կա, կանխագուշակում կամ իր լեզվով հանրայնացնում է, ՌԻԱ Նովոստին ասել է Զատուլինը։ Պատգամավորը նշել է, որ Արցախը ոչ միայն պետք չէր Հայաստանի վարչապետին, այլև ներքաղաքական առումով վնասակար էր, ուստի նա նախընտրեց գնալ իր արևմտյան ընկերների ետևից, նա բարդ դրության մեջ դրեց Ռուսաստանի խաղաղապահ առաքելությունը Լեռնային Ղարաբաղում, սա ըստ ամենայնի արևմուտքի հետ նրա նոր բարեկամության պայմանն էր, արևմուտքին չէ որ Ղարաբաղում ռուս խաղաղապահներ պետք չեն, ինչպես ի դեպ Հայաստանի անդամակցությունը Հապկին կամ ռուսական ռազմաբազայի տեղակայումը Գյումրիում, սրանք ըստ ամենայնի հաջորդ հարցերն են և դա ոչ մի կերպ չի թաքցվում Փաշինյանի կողմնակիցների և անձամբ նրա կողմից, ասում է Զատուլինը։ Անվտանգության խորհրդի քարտուղարին մեղադրելով ստի մեջ, Զատուլինը ինքն է բացահայտ սուտ տարածում ռուս խաղաղապահների մասով։ Լեռնային Ղարաբաղում ռուսական խաղաղապահ առաքելությունը վատ վիճակի մեջ դրել էին իրենք ռուս խաղաղապահները, որոնք 2020 թվականի նոյեմբերի 10-ին տեղակայվելով Արցախի տարածքում, մինչև Արցախի լիակատար հայաթափում 23 թվականի սեպտեմբերի վերջ որևէ քայլ չեն կատարել Արցախի բնակչությանը պաշտպանելու համար։ Ավելին, այսօր փաստեր են սպրդում, որ խաղաղապահները ռուս-թուրքական մոնիթորինգային կենտրոնի միջոցով լրտեսել ու պաշտպանության բանակի դիրքերի և տեղադրության մասին մանրամասներ են հայտնել ադրբեջանցիներին։ Դե իսկ շրջափակման օրերին արցախցիների հաշվին ռուս խաղաղապահների արած բիզնեսի ապրանքները թանկով վաճառելու մասին բազմիցս խոսել ենք։ Արմեն Գրիգորյանի հայտարարությանը կարելի է տարբեր կերպ վերաբերվել, բայց փաստերը չափազանց համոզիչ են նման պնդում անելու համար։ Իսկ Ռուսաստանի արտգործնախարարության մամուլի քարտուղար Մարիա Զախարովան անցել էր վիրավորանքներ տալուն։ Вы серьёзно сейчас читаете прямо с листа, он такой заявил? А в каком году это произошло, хочется уточнить. Это он, видимо, имеет в виду войну 2020 года, когда Нагорный Карабах перешел Азербайджан. Как этот человек называется? Секретарь Совета Безопасности Армении Армен Григорян. Хочется вернуть тот тезис, который был придуман с той стороны, возможно, речь идет просто о какой-то секретарше. Ну, тогда давайте перейдем ко второму вопросу. Нет, понимаете, я считаю, что есть вещи, которые просто невозможно комментировать, не имея медицинского образования. Понимаете, у меня нет возможности применить, так сказать, какие-то навыки в этой сфере, но по-другому к этому невозможно относиться. Но главное другое. Главное то, что таким образом, являясь представителями власти, подобные деятели унижают свой собственный народ.
Գրիգորյանին արձագանքել է նաև Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևը, նշել, թե Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարի հայտարարությունները այդ երկրի նախորդ ու ներկա ռազմաքաղաքական ղեկավարության մեղքը քողարկելու, այն ուրիշների վրա բարդելու և ինքնաարդարացման նպատակ ունեն։ Ըստ Հաջիևի, նման հայտարարությունները Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարության մտածելակերպում ռևանշիստական պատրանքների պահպանման արտացոլումն են։ Ռուսաստանյան Կոմերսանտ Պարբերականը նշում է, որ պաշտոնական Երևանը վերջին շրջանում ժլատ չէ Ռուսաստանի հասցեին մեղադրական ելույթներից ու կոշտ որակումներից, բայց իրական քայլերի բանը չի հասնում։ Վառ օրինակը ՀԱՊԿ-ն է։ Վարչապետ Փաշինյանը պարբերաբար խոստանում է լքել այդ կազմակերպությունը, ամենքերպ քննադատում, բայց արդյունքում դուրս չի գալիս։ Ուզում ես հարցնել, երբ պատասխանը պարզ է, երբ անհրաժեշտ լինի դուրս կգան։ Այժմ էլ հայկական ղեկավարությունը զայրույթը թափում է Բելարուսի գլխին, գրում է Կոմերսանտը։ Մի քանի շաբաթ առաջ Փաշինյանը խորհրդանում ասել էր, թե ՀԱՊԿ-ն ամառնվազն առնվազն երկու երկիր մասնակցել է մեր դերմ պատերազմի նախապատրաստությանը, մեկնաբանելով Բելարուսի նախագահ Լուկաշենկոյի Ադրբեջանում արած հայտարարությունները, վարչապետը նշել էր, թե 44-օրյա պատերազմի նպատակը եղել է Հայաստանի չգոյությունը։ 2020 թվականի 44-օրյա պատերազմի նախապատրաստությանը մասնակցել են ոչ մեր կողմից, մեր դաշնակիցները։ Եվ ես հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության առնվազն երկու երկիր գիտեմ, որ մասնակցել է մեր դեմ պատերազմի նախապատրաստությանը։ Այդ երկրները հնարավոր է իմիտացիա են ստեղծել, որ մեզ ուզում են օգնել, թե կամ իբր մեզ օգնել են։ Եվ բայց ես էլի ուզում եմ ասել, այդ պատերազմը նույնիսկ Լեռնային Ղարաբաղի մասին չի եղել, որովհետև ես քննիչ հանձնաժողովում ցույց եմ տվել, որ Լեռնային Ղարաբաղի հարցը իրենք իրենց մեջ վաղուց փակել են։ Այդ պատերազմը եղել է Հայաստանի Հանրապետության չակնկալիքների մասին։ Այդ պատերազմի նպատակը եղել է Հայաստանի Հանրապետություն անկախ պետության չգոյությունը։ Եվ ես ձեզ ուզում եմ ասել հետևյալը, որ ընդ որում պատերազմից հետո 20 թվականի նոյեմբերի 9-ին եւ դրանից հետո այդ չակնկալիքը չի արդարացել։ Հետո փորձել են 2021 թվականի մայիսին, դրա մասին խոսել են։ Երբ որ լուծարված էր ազգային ժողովը եւ կառավարությունը հրաժարականեր տված, էլի չի ստացվել։ Հետո փորձել են 2022 թվականի սեպտեմբերին, էլի չի ստացվել։ Հետո փորձել են 2023 թվականի սեպտեմբերին, այդ ժամանակ արդեն զուգահեռ սոցիալական ցանցերում մարդկանց կոչ էին անում, որ ընտրված կառավարության դեմ գնան եւ այլն եւ այլն, էլի չի ստացվել։ Մի հատ էլ փորձեցին 2024 թվականի մայիսի 9-ին, էլի չստացվեց ու էլի չի ստացվելու։ Կրեմլին մերձ պարբերականը գրում է, թե Հայաստանին հարկավոր է խաղաղության պայմանագիր ստորագրել Ադրբեջանի հետ, սկսել իր պատմության նոր փուլը, որը բազում հեռանկարներ է բացում, այդ թվում տնտեսության, եւ հետեւաբար Ռուսաստանից կախվածությունը շոշափելի կնվազի, բայց փոփոխությունները ըստ Կոմերսանտի ցավոտ ու անկանխատեսելի ավարտով կարող են լինել։ Դե այս դիտարկումից եզրակացնում ենք, որ Ռուսաստանին բնավ պետք չէ խաղաղություն տարածաշրջանում, Մոսկվայի գործընկերը պատերազմն է, կոնֆլիկտը։ Կոմերսանտը միակը չէ, որ բացահայտ սպառնալիքներ է տեղում Հայաստանին արտաքին քաղաքական վեկտորը հնարավոր փոփոխության ենթարկելու դեպքում։ Վերջին շրջանում ռուսական մեդիան եւ պաշտոնական շրջանակները այլևս դիվանագիտական լեզվով չեն շփվում Հայաստանի հետ։ Սպասում ենք, թե օրինակ երբ են անցնելու ռուսական մատին։